եկ այլ միջոցառման մասին։ Գյումրիում անցկացվող վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնն իհայտ է բերում ոչ միայն շնորհալի երաժիշտ կատարողների, այլև ռոպագանդում է հազվագյուտ նվագարանները և ոչ միայն հայկականը։ Այս տարի ամենամեծ թվով մասնակիցները ժողովրդական գործիքներ անվանակարգում են։ Ներկայացվել են մոռացված և գրեթե չկիրառվող գործիքներ՝ պարկապզուկ, պկու, ուտ, քամանչա, թար և այլն։ Ինն անվանակարգերում մրցույթներն անցկացվում են Գյումրի երաժշտական դպրոցներում։ Կոտայքի մարզի քանակ Հեռավան գյուղի արվեստի դպրոցի սաների ելույթները ժյուրեին հիացրել էին։ Ազգային երաժշտությունը պարկապզուկով և պկու գործիքներով այլ հնչեղություն ունի։ Թվում է, թե մի ամբողջ նվագախումբ է նվագում՝ շվի, զուռնա, դուդուկ։ Այդ գործիքներին դպրոցի սաները լավ են տիրապետում, պարկապզուկով նոր են սովորել նվագել։ Այն անգամ շվիով էին մասնակցում այստեղ, գրավեցի առաջին տեղը և հիմի որոշել եմ ավելի զարգացնել և նվագեմ պարկապզուկ։ Ափսոս են այս գործիքները, ազգային գործիքները, պկում պարկապզուկը, որ կամաց-կամաց անհետանում են մեր կենցաղից, ուրեմն մտածեցինք, շվի դասարանի երեխաները նաև ծանոթանան այս գործիքների հետ։